Ով եկողները, եթե իսկապես մտադրությունն է, կամ կլինի դաշնակցությունը, որ այսքան խոսում է, դե գնացեք կազմակերպեք այնտեղ, ասենք թե բան է, յուղեր, քաղաքներ կազմակերպեք, ժողովուրդ ավելացրեք այնտեղ, մենք էլ ասենք, որ ուզում ենք հայրենիք դարձնել. Այդ դեպքում այսօրվա սահմանին զոհված մարդը իմաստ կունենար, որ զոհվում է այդ փողը պահելու համար. Բայց եթե դու դատարկ պահում ես, մի երկու գեներալ ընդ գարիա կամ չգիտես ինչ ա ցանում կամ չի ցանում, ու այդ զոհերը տալիս ենք, ու մենք այդ հողը հայրենիք չենք դարձնում, այդ դեպքում անիմաստ է։ Այդ դեպքում մենք ասում ենք, եւ այդ ստատուս քվոն Լևոնը շատ բացատրեց, թե ինչքան վնասներ ա տալիս մեզ, միլիոնով մարդ դատարկվել, տնտեսություն չի զարգանում, մենք ստեղ բուն Հայաստանն ա մեռնում, եւ հետեւաբար եզրակացություն էնա, որ ես օրինակ ինքս այս 20 տարի առանց կյանքը ապացուցեց 100%-ով արդեն, եթե այն ժամանակ 90%-ով էի մտածում, որ Լևոն Տեր-Պետրոսյան ճիշտ է, այսօր 100%-ով եմ համոզված, որովհետև կյանքը ինքը ապացուցեց, որ մենք պետք է գնանք խաղաղության, մեր գլխից նպատակն եղել է Լեռնային Ղարաբաղը, այսինքն մեր հայությանը պաշտպանել, մեր այն տարածքները պաշտպանել ու Հայաստան դարձնել, որտեղ կա հայություն, և այսօր էլ պետք է գնալ այդ նպատակին։ Եվ երբ որ ասում ենք փողզիչումներ, մենք փողզիչումների մեջ երբեք չենք հասկանում Լեռնային Ղարաբաղը կամ Լաչինը։ Լաչինը, որ թեկուզ ասենք սկզբից հայություն չի եղել, բայց այնտեղ հայություն ստեղծել ենք արդեն, քաղաք ենք ստեղծել, դա արդեն մեծ հայրենիք ենք համարում, և Լեռնային Ղարաբաղի մասին խոս չի գնում։ Սա է, և սա պետք է հասկանանք, էս է փողզիչման տարբերակը, և էս է խաղաղության ճանապարհը, որտեպ երբեք չենք կարող հասնել, ուզումա 50 տարի էլ սպասենք, Ղարաբաղ, Ադրբեջանը չի համաձայնվի, ֆորմալ չի հայտարարի, որ այո, այդ սաղ ձեզ, ու հայտարարում են, որ այդ սաղ, այդ ամբողջը ձեզ ու անկախություն։ Ռուսն էլ ասի, Ամերիկան էլ ասի, միևնույն է, Ադրբեջանը չի ընդունի դա ֆորմալ։